Գագիկ Սարգսի Ավագյան Հավատքի ուժը Մաս առաջին Հավատքի ճանապարհին Աշխարհում միլիոնավոր մարդիկ ծնվում են, ապրում իրենց երկրային կյանքը, կրում զանազան հոգսեր ու ցավեր, ուրախանում ու վշտանում, կառուցում ու տքնում, բանում եւ հաճախ ցավոք ուղակի մոռանում բարձրալի տիրոջ մասին։ Կան ուրիշներ էլ, որոնք հաճախ են հիշում տիրոջ անունը, բայց ավաղ քիչ են հիշում սերմնացանի առակը։ Մոռանում են ուղակի, որ բարին կփրկի աշխարհը, որ ապրող որևէ էակի ցավի ամոքումը Արված բարի գործի մասին չընդհմ կահարելը հոգևին արդեն հավատքի ճիշտ ճանապարհին կողմնորոշվելն է։ Սակավ են նրանք, բայց փառք Աստծո, նրանք են կյանքի աղը, նրանցով է աշխարհը դառնում ավելի ջերմին ու հարազատ, այդ ընտրյալները, ընտրյալներ, որոնք կարծես յուրահատուկ անոթներ լինեն, ինչպես խոստովանում է մեր ֆիլմի հերոսը, որոնք լցված են Հիսուսի սիրով, Աստծո հավատքով։ Ահա այս կինոնկարն էլ հենց այդ մարդու մասին է։ Որ հասել է մարդկային գնահատանքի եւ փառքի բոլոր երևակայելի եւ աներևակայելի ձեռքբերումների, պատվավոր կոչումների, մեդալների, շքանշանների, աստիճանների, բայց մնացել է իբրև Աստծո ընտրյալ զավակ։